Մահեր, մահեր! Քարոզարշավից մի քանի օր առաջ ՕԷԿ-ը ներկայացնում է ավականու իր կազմը, Մհեր Շահգելդյանը ցուցակում առաջինն է։ Մենք երբ որ դուխով ենք եղել, Պրոֆեսիոնալ ծրագիր երիտասարդու փորձառու ավականու անդամներ նախ կներկայացնեն Երևանի զարգացման ռազմավարական ծրագիրը, զուգահեռ կսկսեն Երևանի խնդիրներին օպերատիվ արձագանքելը։ Երևանն ըստ ՕԷԿ-ի պետք է լինի սմարթ քաղաք, ունենական աճ ճարտարապետություն ու աղբահանության համակարգված ծրագիր։ Իսկապես հնարավոր է եւ անհրաժեշտ է Հայաստանում զարգ տալ պետական բնակարանային շինարարությունը, համայնքային բնակարանային շինարարությունը, սոցիալական բնակարանային շինարարությունը, պետք է Հայաստանում վերացվի կանխավճարը բնակարան ձեռք բերելու ժամանակ։ Պետական ու սոցիալական բնակարանաշինությունն առաջնային խնդիր կլինի, իսկ վերելակային ու տրանսպորտային անվտանգությունը առաջնահերթություններից մեկը։ ՕԷԿ-ը պատրաստ է նաև իր 20-ամյա քաղաքական փորձը փոխանցել իշխանություններին։ Այսօրվա գործող քաղաքական իշխանությունը համապատասխան եզրահանգումներ կատարի, որովհետև իսկապես երկիրը գտնվում է ծանրագույն վիճակում եւ երկիրը այս վիճակից դուրս բերելու համար, այո, անհրաժեշտ է փորձառու քաղաքական թիմ, երկրի զարգացման հստակ ծրագիր։ Արթուր Բաղդասարյանը հատկապես վտանգավոր է համարում այսօրվա արտաքին քաղաքական ռազմավարությունը, իշխանությունը ըստ Արթուր Բաղդասարյանի փորձառության ու պրոֆեսիոնալ թիմի պակաս ունի։ Իրենց թիմն ու քաղաքական կենսափորձը կարող են օգնել։ Մանուիրիցյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։